Չինաստանում տարիներ առաջ մի միսիոներ բժիշկ կար, որ մեկներ էր Չինաստան միսիոներությամբ, այս բժշկական ուղությամբ եւ մարդկանց անվճար բժշկական օգնություն էր մատուցում, եւ ամեն անգամ ովքեր որ գալիս էին այդ բժշկի մոտ բուժման, նա անպայման բոլորին պատմում էր Քրիստոսի մասին, ինչ հրաշալի է։ Ես ունեմ ատամնաբույժ ընկեր, որ ամեն անգամ երբ որ գնում եմ նրա մոտ, նա անպայման պիտի պատմի Հիսուսի մասին եւ մարդկանց վկայում է Տիրոջ մասին։ Ու պատկերացեք, այդ մարդը չի կարողամ իրան պատասխանի, չի կարողամ իրան հակառակվի, բերանը բաց է, կողպված է, դրա համար ինքը ասում է, նստացնում եմ, ես գամում եմ եւ պատմեմ Քրիստոսի մասին, ինքը փախնելու տեղ էլ չունի։ Եվ տեսել եք այդպիսի ատամնաբույժ ավետարանիչ այդ գործիքները ձեռքը ատամ հանելուց Հիսուսի մասին է պատմում։ Եվ մեր Վալերի եղբոր մասն է խոսքը, իր ցավազրկող խոսքերը ամեն նարկոզից ավելի ուժեղ են ազդում։ Մի խոսքով այս բժիշկն էլ նման կերպ էր վարվում եւ չինացի հիվաններին համ բուժում էր եւ միաժամանակ նաեւ պատմում էր Քրիստոսի մասին։ Եվ ասում է, մի առավոտ, երբ որ կլինիկայի դռները բացվեցին, տեսավ մի ծեր տատիկ զարամյալ մեկը, եւ ասում է, որ նայեցի նրա կոշիկներին, ցեխոտ, հասկացա, որ հերու տեղից է եկել ինքը։ Առավոտ շուտ դռների մոտ հերթ էր կանգնել, հիվանդ էր, եւ ասում է, եկավ իմ սովորության համաձայն, ես ոչ միայն իրան փորձեցի բուժել եւ դեղատոմս գրել, նաեւ անպայման Քրիստոսի մասին պատմեցի, ասում առաջին անգամ է լսում Հիսուսի մասին։ Գիտեք, չէ՞, որ կան ազգեր, որտեղ մարդիկ անգամ գաղափար չունեն ով է Հիսուսը։ Դրա համար Տերն ասեց, գնացեք ու բոլոր ազգերին պատմեք։ Եվ ասում է, նա լսեց, նա ուրախացավ, երբ որ իմացավ, որ բարի լուր կա իր համար, որ իր մեղքերը կարող են ներվել, որ իր հոգին կարող է փրկվել, սիրտը բացեց, ընդունեց Քրիստոսին ու գնաց։ Մեկ շաբաթ անց բժիշկը գրում է, ասում է, եւ ես ասում եմ իրան վկայելուց, ասում է, ինչպես վարդը բացվում է ընդունելու կեսօրվա արևի ճառագայթները, այնպես էլ նրա սիրտը բացվեց ընդունելու փրկչին, նրա արցունքները փոքրիկ գետակներ դարձան նրա փոշոտ այտերի վրա, երբ նա բացեց իր սիրտը Հիսուս Քրիստոսի առաջ։ Մեկ շաբաթ անց այդ բժշկի դուռը թակեցին, երբ որ նա բացեց, տեսավ նույն ծեր կնոջը իր առջև կանգնած էր, ում նա վկայել էր Հիսուսի մասին եւ աղոթել էր, եւ ասում այդ կինը նայեց ինձ եւ ասաց, «Պարոն, նա փրկեց ինձ, եւ ես գիտեմ, որ նա ապրում է իմ սրտում, նա իմ կյանքը այնքան երջանիկ է դարձրել, բայց պարոն, ես մոռացել եմ նրա անունը, կարող եք նորից ասել ինձ նրա անունը»։ Եվ միսիոները նորից ու նորից կրկնեց նրա հետ, «Դա Հիսուսն է, Հիսուսը Աստծո որդին, մեր Տեր ու Փրկիչը»։ Թեպետ այդ կինը մոռացել է նրա անունը, բայց նրա անձը, Հիսուսի անձը արդեն նրա մեջ էր, եւ նրա կյանքը փոխվել էր։ Եվ ես ուզում եմ ասեմ այսօր, որ Տեր Հիսուս Քրիստոսը, նա մեր Փրկիչն է եւ Տերը, եւ նա է կենտրոնը մեր կյանքի, եւ նա է կանչված լինելու ամեն բանում առաջինը։ Նա ողջ է, նա այստեղ է, նա իրական է, ամեն։ Ամեն։